100,000 էլ, 70,000։ Նայած որ կա, որ շարժ չկա, որ կա, որ գործ չկա։ Արմավիրի շուկայի աշխատակիցները դժգոհում են, չգիտեն, թե ինչպես են հայտարարագրելու իրենց ապրանքները, երբ դեռ կա պարտքով վերցնելու կամ, ինչպես ասում են, միսիայի մշակույթը։ Արմլուր.am-ի հետ զրույցում տեղի աշխատակիցներից մեկը նշեց, որ օրական 80-ից 100 հազար դրամի առևտուր է լինում, սակայն առաջվա նման չէ։ Ինչ գներից են, օրինակ, սկսում սպորտային կոշիկները։ 8000։ Ամենաէժանը 8000 դրամ։ Հա, սպորտային կոթածներ են, էլի տարբեր տեսակի կա, տարբեր գույների մեջ։ Իսկ օրական ինչքանի եք վաճառում։ 100,000 էլ, 70,000։ Նայած որ կա, որ շարժ չկա, որ կա, որ գործ չկա։ Իսկ նախորդ տարիների հետ համեմատաբար այս տարի ավելի Շատ լավ, այս տարի լավ չի։ Վատ է, առևտուր ունեցա, որ առաջվա պես չէ էլ։ Ինչի հետ եք պայմանավորում դա, որ այս տարի լավ չէ։ Շարժի ժողովրդից, ժողովուրդը չկա։ Մարդ չկա, առևտուր չի լինում вообще, տենց վարձերն է թանկ ա բազարի։ Օրինակ, դուք ինչքան վարձ եք վճարում տեղի համար։ Տեղի համար 170,000 դրամ։ Թանկացել է, թե նույնն է մնացել։ Թանկացել է այս տարի վարձը։ Անցած տարի լավ ավելի մի քիչ էժան էր, այս տարի թանկ է։ Ու առևտուրներն էս չի, որ նորմայից լավ է, չէ։ Վատ է, էլի, հենց ա որ մեջն է տոկոսադրքը քիչ է։ Քիչ ենք տոկոսը դրած մեջը, մի 500 դրամ, 1000 դրամ, որ կարողանաս ծախես։ Տեսնում ենք, որ բավականին շատ ապրանք ունեք, այսքանը ո՞նց եք հայտարարագրելու։ Այդ ամեն խնդիրը էլի, այդ չենք կարող հայտարարագրենք։ Այդ խնդիրի մեջ կանգնած ենք էլի, համ բանը մերը բան միկրոյի տակ էր, հիմա միկրոյից էլ ենք դուրս եկել։ Լավ չի էլի այս տարի։ Իսկ հարկերը բարձրացել են ձեր։ Ինչքանից ինչքան են դարձել։ 22,000 դառել է 42,000։ 20,000 էլ ավելացել է, դաժե բանի զինվորի փողն ավելացել, սա ավելացել է։ Հաշվապահն էլ ավելացել, ասել է 3000 էր, դառել է 10,000 դրամ հաշվապահի փողը։ Իսկ ինչ որ բան պատրաստվում եք անել այդ։ Չէ, համատարած ապրում ենք էլի, ոնց ժողովուրդը նույնն էլ մենք։ Դա շատ տնտեսվարողներ, օրինակ, ակցիաներ են իրականացնում։ Մենք էլ ենք անում, այնպես չի որ ռազմերն էլ եմ, ասում ենք այսքան տվեք, տարեք։ Խնդիրը ռազմերի մեջ է, ասում ենք որ ռազմերը ձեր ակով լինի, կարաք էս ինչ գնով վերցնեք այդ ապրանքը։ Օրինակ այսօր հասցրել եք ինչ որ բան վաճառել։ Հա, հա, ունեցա որ հասցրել ենք, բայց դե սենց պիտի ասենք այսքան ապրանքի մեջ է պիտի շատ առևտուր լինի, բայց քիչ է լինում։ Տեսակներն էլ շատ-շատ է։ Այսքանն է թե էլի կա։ Էլի կա, սա ներս տեսականի է։ Որ ամեն ճաշակի համար, այսինքն ունեք ինչ որ։ Այո, ամեն ինչի համար ունենք։ Ուղղակի հիմնականում հագնելու տարբերակներ, էլի քստիկա, լաթիկա, բոթասա։ Կներկայացնեք գներով, օրինակ։ Մոտավորապես մինիմալը գալիս է 4000, մաքսիմալ 8000 էլի։ Ամենաշատը ո՞րն են գնում, ինչ մոդել են գնում։ Ասեն չորատիպ տապեշկեկն ամենաշատ էլի, որ մի ասա հագնելու էլի արդեն շոքերն են գելա, հիմնականում փակ բան դե ամեն մարդ մեկը ոնց Իսկ ավելի շատ տան թե դաշտային ինչ որ աշխատանքների համար։ Աշխատանքային հիմնականում էլի։ Մեր մոտ սա մարզային է էլի։ Շատերը նշում են, որ օրինակ օնլայն հարթակները, Wildberries-ը, Temu-ն խանգարում են առևտրին։ Ձեզ խանգարում են, թե ոչ։ Չենք հասկանում այդ տանից, որովհետև նսա որ ամեն մարդը համ ցույց է առնում, համ Temu-ից է առնում, նայած էլի հագնող։ Բայց ձեր մոտ է ավելի մատչելի։ Միշտ մեր մոտ ավելի հարմար է, քան Temu-ի ավրակ ու Temu-ն էլ ռուսական է։ Իսկ քիչ թուրքական, չինական բոթասներ են սաղ։ Հողաթափերը ինչ արժեն ու որոնք են գնում ամենաշատը։ Ամենաշատը էս տիպին էլի դիմացները բաց, սենց բաներ էլի դաշտայինի հողի տարբեր ձևեր 2000 դրամ են ռուսական։ Սենց մանկապարտեզի քստիկները, կրոքսները, դիմացը փակված։ Էս տիպի Ձեզ բաներ։ չեր ունենում եք Հա։ այսքան մեծ տեսականի։ Հա, ինչ անենք, էժան պիտի տանք, որ մարդիկ խոսքի, որտեվ այնքան բան կա, որ իր մեջը, որ ռազմերից չի վաճառվում, էլի, ասենք 6 համարը չի ծախվում, իրա 40-ն է լավ վաճառվում։ Ինչքանից ինչքան եք զեղչում։ Ասենք խոսքի 3000-ից մենք 2000 դրամ տվեք, տարեք, մեկը ռազմերը ձեր մոտ լինում է, էլի, այդ ռազմերը որ Գին գցելու ավանդույթը դեռ կա։ շուտի կա, դա չի կարող լինի։ Նիսյան էլ կա։ Ինչ է։ Նիսյա տան էլ կա, հա, բա ոնց չկա, էդ էլ կա։ Չի վերացել այդ մշակույթը։ Չէ, չէ, սա կա։ Բայց դա լավ է, թե վատ։ Դե տանում չեն բերում փողերը, լավ ո՞րն է էլ։ Իսկ հա, այսինքն լինում է, որ գումարը չեն բերում հետ։ Չէ, բայց ասենք նույն տիպի ոնց որ ապրանքը առնի, փողը ասի խոսքի ամսի 5-ին կտնանք, բայց 5-ին չեն տալի, բայց դե ասենք էդերից էդի ոնց հայտարագրեց, որ դու նիսա ես տվել։ Էդ է խնդիրը, էլի այնքան բաներ կա, որ չտաս նիսա ծանոթ են մարդիկ խոսքի ասես ոնց կլինի չլինի։ Չի բանում, գալու է որ ասում է երեխուն մը թաքցնեմ, ասում է չէ, չի լինի, ինքն էլ է իր մեջ վատ զգում, էլի ասում է խոսքի ազգով հայ ենք, հաստատ նս մի բանի մեջ կտենանք, բայց դե չէ, էլի չի լինում։